եմ անվտանգության աշխատակ լրություն խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին Ermənistan parlamentində qalmaqal yaşanıb. Parlamentin iclasında çıxış edən müxalif Ermənistan fraksiyasının deputatı Geqan Manukyan Qarabağ iddiasından geri çəkilən və unudan vətən xainidir cümləsini işlədib. Bu ifadələri bir neçə dəfə təkrar edib. Öz növbəsində iclası aparan vitse-spiker Ruben Rubinyan Manukyanı etika qaydalarını pozmamağa çağırıb. Deputatların arasında yaranan mübahisə nəticəsində Geqan Manukyanın mikrofonu söndürülüb və ona parlament tribunasını tərk etmək əmri verilib. Deputat bu tələbi yerinə yetirməkdən imtina edib. Nəticədə mühafizəçilər müxalif deputatın qollarını buraraq onu zorla parlament zalından çıxarıblar. Չխախտեք, մի վարքյան, մի վարքյան, մի վարքյան։ Սրիկայության մասին անդրադառնա։ Դուք ինչ որ մեկին նոր մեղադրում եք Արցախը ուրանալու մեջ, անուն տվեք։ Անուն տվեք։ Ես բառացի կբերեմ Վիգեն Խաչատրյանի խոսքը դրանից հետո։ Այսինքն հիմա դուք Վիգեն Խաչատրյանին դավաճանեք անվանում։ Անջատեք Գեղամար, անջատեք Գեղամանուկյանի խոսափողը։ Ունեմ։ Նստեք, զբաղեցրեք ձեր տեղը։ Աղեց ունեմ իրավունք, ունեմ զբաղեցրեք ձեր տեղը։ Պարոն Մանուկյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Զբաղեցրեք ձեր տեղը։ Շատ լավ, խնդրում եմ անվտանգության։ Խնդրում եմ անվտանգության աշխատակ լրություն։ Խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին պարոն Մանուկյանին հեռացնել ամբյոնի մոտից։ Հանգիստ լրություն, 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 լրություն։ Դալիճից չէ, դալիճից պետք չի երաշնել։ Հանգիստ, լրություն։ Գնացեք նստեք, գնացեք նստեք։